Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյան, եղեք օրինական։ Կիրառության մեջ դրեք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքն իրեն իսկական իմաստով։ Քրեական պատասխանատվության ենթարկեք վարչապետ Նիկոլ Փաշինյանի ենթակայությամբ գործող Պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահներ Էդվարդ Հովհաննիսյանին, Ռուստամ Բադասյանին, ներկա նախագահ Էդուարդ Հակոբյանին, քանի որ նրանց իմացությամբ 2020-21 թվականներին քրեական չկարչված գործի նյութերով ընդունվել են N150 98 52 և N300 42 13 վարչական ակտերը և իմ օրինական պահանջով մինչ օրս առ ոչինչ չեն ճանաչվել։ Պահանջեք Էդուարդ Հակոբյանից, որ նա անհապաղ ճանաչի առ ոչինչ այդ վարչական ակտերը, քանի որ դրանց գոյությամբ խաթարվում է Հայաստանի Հանրապետության արդարադատության բուն էությունը։ Առայժմ այսքանը։ Ես բժիշկ Գուրգեն Սարգսյանն եմ Շիրակի մարզի Սառնաղբյուր գյուղից։